Ողջույն, արի միասին սովորենք հայերեն. Let's learn Armenian together. Բարի լույս, բարի լույս. Good morning. Բարև ձեզ, ինչով կարող եմ ձեզ օգնել. Բարև ձեզ, ինչով կարող եմ ձեզ օգնել. Hello, how can I help you? Ես ուզում եմ ժամ ամրագրել. Ես ուզում եմ ժամ ամրագրել. I want to make an appointment. Վաղը ժամը 2-ին կարող եք գալ. Վաղը ժամը 2-ին կարող եք գալ. You can come tomorrow at 2 o'clock. Շատ լավ. Շատ լավ. All right. Խնդրում եմ նստեք, ես հիմա կգամ. Խնդրում եմ նստեք, ես հիմա կգամ. Please have a seat. I'll be right back. Ինչ սանրվածք եք ուզում. Ինչ սանրվածք եք ուզում. What hairstyle do you want? Ուզում եմ շերտերով պարզ սանրվածք. Ուզում եմ շերտերով պարզ սանրվածք. I would like a simple haircut in layers. Բացի այդ, ձեր մազերը պետք է ներկել, քանի որ ձեր արմատները սպիտակ են. Բացի այդ, ձեր մազերը պետք է ներկել, քանի որ ձեր արմատները սպիտակ են. Besides, your hair needs to be dyed because your roots are white. Կարծում եմ շեկ մազերը ձեզ շատ կսազեն. Կարծում եմ շեկ մազերը ձեզ շատ կսազեն. I think blonde hair would suit you very well. Լավ, եկեք փորձենք. Լավ, եկեք փորձենք. Okay, let's try. Ձեզ դուր է գալիս ձեր մազերի նոր գույնը. Ձեզ դուր է գալիս ձեր մազերի նոր գույնը. Do you like your new hair color? Այո, շատ շնորհակալ եմ. Այո, շատ շնորհակալ եմ. Yes, thank you very much. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։